Բարև ձեզ, սիրելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, FM 106.5 հաճախականության վրա դուք լսում եք պրոֆեսոր Արմեն Դարփինյանի ժամը, հեղինակը առաջին խոսափողի մոտ է, ես Դավիթ Խումարյանն եմ, երկրորդ խոսափողի մոտ եմ, բաժանորդագրվեք լրատվական ռադիոյին, Գործարար ալիքին և Արմեն Դարփինյանի օգտահաշիվներին, բոլոր սոցիալական հարթակներում, YouTube-ում, Telegram-ում, Facebook-ում, որտեղ որ գտնեք։ Բարև ձեզ, պարոն Դարփինյան։ Բարև ձեզ, Դավիթ ջան, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, մեզ լսողներ և դիտողներ։ Արձանագրում ենք, որ Ռագբարը, Պարսկաստանի, մեր հարևան Պարսկաստանի առաջնորդը այլևս չկա, նոր առաջնորդ դեռ չի ընտրվել, Ամերիկան և Իսրայելը սկսել են երևի թե Պարսկաստանի դեմ տեղի ունեցող ամենամեծ ու ամենախոշոր, ամենալայնամասշտաբ օպերացիան։ Այո, սա նախերգանքն է փաստորեն հերթական համաշխարհային պատերազմի, իմ կարծիքով։ Բայց, Դավիթ ջան, մենք պիտի երևի անդրադառնանք մեզ հուզող հարցերին, ինչպիսի դասեր մենք պիտի քաղենք ընդհանրապես Անպայման։ աշխարհում տեղի ունեցող իրավիճակից և գործողություններից, գործընթացներից, որովհետև հույժ կարևոր է, որ մենք չսխալվենք, և հույժ կարևոր է, որ ճիշտ գնահատենք իրավիճակը, հա։ Ես առանձնացրել եմ, անկեղծ ասած, վեց դաս, որ մենք պիտի ու պարտավոր ենք քաղել այս իրավիճակից։ Երեկ ես լսեցի Ֆրանսիայի նախագահ Մակրոնի ելույթը, ճիշտն ասած, հատուկ ելույթ էր, որը ինձ դուր եկավ։ Սովորաբար Մակրոնի ելույթները և նրա դրսևորումները ինձ դուր չեն գալիս, հատկապես նաև հայաստանյան ուղղությամբ նրա հորդորները, որոնք որ հետևողական չեն եղել, էլի, այսինքն Ֆրանսիան հետևողական չեղավ, օրինակ, մեր Ղարաբաղյան հարցի հետ կապված, Սենատը ընդունեց համապատասխան որոշում, ճանաչեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, բայց Ֆրանսիայի կառավարությունը, ի դեպս նույն Մակրոնի, որևէ այլ գործողություն չկատարեց, բայց Մակրոնը ելույթ ունեցավ և փաստեց հետևյալ բան, նա ասաց երեք բան։ Նախ, ազատ լինելու համար պետք է ունակ լինել վախ և սարսափ ներշնչել, հա, մի հատ հասկանանք, ազատ լինելու համար պետք է լինել ունակ վախ և սարսափ ներշնչել։ Եվ վախ և սարսափ ներշնչելու համար պետք է լինել ուժեղ, իսկ ուժեղ լինելու համար պետք է ունենալ միջուկային զենք։ Խնդրեմ, Մակրոնի, այսինքն, եռաստիճան բանաձևը, և ավելին, հայտարարեց, որ առաջիկա 50 տարին լինելու է ատոմային միջուկային զենքի դարաշրջանը։ Ավելին, հայտարարեց, որ Ֆրանսիան, որպես միջուկային երկիր, պատրաստ է իր երաշխիքները, միջուկային ատոմային զենքի երաշխիքները տրամադրել Եվրոպային, որովհետև այդքան էլ վստահ չէ, որ Ամերիկան, Միացյալ Նահանգները այդ զենքը և այդ տանիքը պատրաստ կլինեն տրամադրել Եվրոպային։ Այսինքն, Ֆրանսիան պատրաստ է կիսվելու իր միջուկային հնարավորություններով եվրոպական անվտանգությունը ապահովելու համար։ Հա՞։ Հիմա անդրադառնում եմ մեզ։ Մենք ունենք, միակ երկիրն ենք տարածաշրջանում, 50 տարի, ավելի քան 50 տարի առաջ, որը ուներ ատոմակայան, հա։ Հիմա ցավոք սրտի մենք միակը չենք, կամ գոնե միակը չենք լինի տարածաշրջանում, որովհետև բոլորը, այդ թվում Թուրքիան ունի, ասենք, 10 ատոմակայան կառուցելու նախագիծ, հա։ Իսկ ամբողջ աշխարհը հիմա, նո, գոնե western աշխարհը, այսպես ասած, հա, արևմտյան աշխարհը ապստամբել է Իրանի դեմ, հիմնականում նրա միջուկային ծրագրերի դեմ, հա, որովհետև ուրանի հարստացումը կարող է բերել միջուկային զենքի, ուրեմն, արտադրությանը և Միացյալ Նահանգների հիմնական, այսպես ասած, գործոնը նրանց Իրանի նկատմամբ հարձակման, գոնե ֆորմալ կերպով նրանք բացատրում էին այդպես։ Չնայած իմ կարծիքով, այսօր արդեն Միացյալ Նահանգների և հատկապես Իսրայելի նպատակը ոչ միայն և ոչ այնքան միգուցե այդ միջուկային զենքի թույլ չտալն է Իրանին, այլ Իրանի ուղղակի գործող համակարգի արմատախիլ անելը։ Ռեժիմի տապալումը։ Ռեժիմի տապալումը, որին մենք կանդրադառնանք այդ նպատակին, բայց նորից Մակրոնը իր տանիքը և անձրևանոցն է տրամադրում Եվրոպային։ Հիմա հարց. պարոն Մակրոնին եւ ընդհանրապես Ֆրանսիային որպես մեր բարեկամ երկիր, որպես ստրատեգիական համագործակցություն մեզ հետ ունեցող եւ բարեկամաբար տրամադրված երկիր, որպես միակ երկիր, որի սենատը ճանաչել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը որպես այդպիսին, որպես անկախ պետություն։ Հարց. ինչքանով մենք որպես Հայաստան այդ տանիքի հնարավորությունը կունենանք եւ ինչու չունենք այդ հնարավորությունը թեկուզ Ֆրանսիայից, հա՞։ Որովհետև նա այդ հայտարարությունը արել է, եթե մենք մտնում ենք միջուկային զենքի դարաշրջան, 50 առաջ ասաց, առաջիկա 50 տարին միջուկային զենքի դարաշրջան է։ Մենք այդ դարաշրջանում որպես Ֆրանսիայի ստրատեգիական գործընկեր երկիր մեր տեղը ունենք, թե ոչ։ Ես կարծում եմ, որ առաջին հետևությունը, որ մենք պիտի անենք սրա հետ կապված, այն է, որ մենք պիտի փորձենք այդ տանիքի տակ տեղավորվենք, հենց Ֆրանսիայի տանիքի տակ։ Սրանից գալիս է երկրորդ հետևությունը, որի վերաբերյալ մենք նախորդ հանդիպումների ժամանակ որոշակի ենթադրություններ արեցինք, մասնավորապես, որ կարծես թե Փաշինյանը հայտարարեց, որ ուրեմն մեր այս մոդուլային ատոմակայանները չեն գալիս փոխարինելու մեր հիմնական ատոմակայանին, այլ գալիս են փոխլրացնելու։ Ես պիտի հիասթափությունս հայտնեմ, որովհետև դրանից հետո մի քանի հայտարարություն եղավ հայաստանյան պաշտոնյաների։ Ես էլ ուզում եմ ասենք, որ չհաստատվեց այդ այդ թվում Փաշինյանի մի քանի հայտարարություն եղավ, որ չէ, մենք ուրեմն փոխարինում ենք մոդուլային կայաններով, որովհետև դրանք մեզ ավելի ձեռնտու են, որովհետև դրանք ավելի ճկուն են, որովհետև դրանց ավելի հեշտ կարելի է կանգնացնել, որովհետև մեր սպառումը կարող է քիչ լինի եւ մենք դա անկեղծ ասած բացարձակապես անընդունելի դատողություններ են ինձ համար։ Եւ եթե մենք մտնում ենք միջուկային դար, հարգելի պարոնայք, եւ եթե դուք ինչ որ ժամանակահատված լսել եք Մակրոնին, հետո կարծես թե կանգնեցիք այդ ճանապարհին, սկսեցիք լսել Տրամպին։ Վենսին, այո, Վենսին, Տրամպին, չէ, Տրամպին, հա։ Ավելի շուտ սկսեցիք լսել Տրամպին։ Հիմա ես հորդորում եմ վերադառնալ եւ լսել Մակրոնին, որտեղ Մակրոնը հայտարարում է, որ առաջիկա դարաշրջանը ատոմային զենքի դարաշրջան, ընդհանրապես ատոմային տեխնոլոգիաների դարաշրջան է։ Եվ ուրեմն մենք իրավունք չունենք ուղղակի փոխարինել մեր գործող ատոմակայանը մոդուլային ատոմակայաններով, մենք պարտավոր ենք փոխլրացնել մեր գործող ատոմակայանը, այսինքն ստեղծել եւս մի մեկ խոշոր հզոր մոտ 1000 մեգավատանոց ատոմակայան եւ ոչ թե մտածել, որ մենք սպառման հնարավորություն չունենք, այլ ստեղծել այդ սպառման հնարավորությունները, ստեղծել ինդուստրիալ զարգացման այնպիսի ստրատեգիական ծրագիր, որը բացարձակապես կհանի այդ խնդիրը, որ մենք սպառման տեղ չունենք, մենք սպառման տեղ պարտավոր ենք արտահանում անենք, պարոն Դարբինյան, ինչ է էլի կգամ արտահանմանը, մենք պարտավոր ենք ունենալ սպառման տեղ։ Հիմա գալիս ենք արտահանմանը, եթե գանք արտահանմանը, մեր էքսպերտային, այսպես ասած, այդ թվում քաղաքականամերձ շրջանակները միանգամից ուրեմն բոյկոտեցին այն գաղափարը, որ կարծես թե կառավարող մեր տղաները ներկայացրեցին, որ ապագայում տեսնում են Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա միասնական էներգոհամակարգին, ուրեմն որպես Հայաստանը մասնակցի եւ միանա։ Ուրեմն մենք ուր պիտի արտահանենք։ Մենք պիտի արտահանենք Թուրքիա։ Որպեսզի մենք արտահանենք Թուրքիա, մենք պիտի միանանք այդ էներգոհամակարգին, հասկանում ես։ Դե Պարսկաստան, բայց արտահանում ենք, չէ՞, կա այդ Պարսկաստանը չունի այդքան մեծ կարիք, որովհետեւ մենք Պարսկաստան արտահանում ենք միայն ամառը, իսկ ձմեռը հակառակը չենք արտահանում, այսինքն դրա կարիքը չունեն, մենք ընդամենը swap ենք անում, այսինքն մենք արտահանում ենք ուրեմն էլեկտրաէներգիա, ստանում ենք դրա դիմաց գազ ընդամենը, հա։ Դա չեղավ արտահանում, այսինքն մենք նետտո արտահանում չունենք, հա, արտահանումը կլիներ, երբ որ մենք իսկապես մենք ունենք հնարավորություն դեռևս նորից սովետական միության ժամանակ կառուցված էներգետիկ մեր հնարավորությունները, այսինքն բարձրավոլտ մեր գծերը դեպի Թուրքիա մենք ունենք, մենք հնարավորություն ունենք մոտ 400 կիլովատ ժամ էլեկտրաէներգիա արտահանել Թուրքիա, թեկուզ այսինքն փոքր որոշակի աշխատանքներ կատարելուց հետո մենք կարող ենք արդեն այդ արտահանումը իրականացնել, բայց նորից, եթե մենք խոսում ենք արտահանման մասին, մենք պիտի խոսենք միասնական էներգոհամակարգի մասին, որի նկատմամբ, որի վերաբերյալ դեռ քաղաքական կոնսենսուս ձևավորված չի երկրում, այսինքն մենք դեռևս, եւ կարծում եմ, որ դա նույնպես ունի օբյեկտիվ հիմքեր, որովհետեւ մեր տարածաշրջանում խաղաղությունը դեռևս փաստ չէ, փաստարկված չէ եւ մենք դեռևս չենք կարող դրանում համոզված լինել եւ վստահ լինել, որ այդ խաղաղությունը կգա։ Սա առաջին բլոկ հետևություններն են եւ դասերը, որոնք մենք պիտի քաղենք։ Երկրորդ բլոկը կայում է հետեւյալում։ Մեծ հաշվով այս տարածաշրջանային զարգացումները եւ ամերիկա-իսրայելյան հարձակումը Իրանի վրա ունի մեկ նպատակ։ Խոսքը գնում է, թե ով է լինելու տարածաշրջանային դոմինանտ երկիրը։ Եվ ես պիտի հիասթափեցնեմ նորից մեր որոշ կառավարող, միգուցե եւ ամբողջ կառավարող թիմին, որ այդ դոմինանտ երկիրը լինելու է ոչ թե Թուրքիան, այլ Իսրայելը։ Եւ նման խաղադրույք է իրականացրել նախագահ Թրամփը։ Նախագահ Թրամփը եւ Միացյալ Նահանգները այսօր համարում են Իսրայելը որպես տարածաշրջանային պոտենցիալ դոմինանտ երկիր։ Բայց մեր տարածաշրջանի։ Մեր, իհարկե։ Այսինքն իրանք մեզ այդ տարածաշրջանում են ընկալում։ Իհարկե, որովհետեւ այդ նույն տարածաշրջանում կա երկու հակամարտող, դե չհաշված Իրանը։ Իրանք համարում են, որ Իրանի խնդիրը իրենք կլուծեն ցանկացած գնով։ Ինչպես ես տեսնում եմ եւ մենք տեսնում ենք, գնի առջեւ նրանք չեն կանգնում, կանգ չեն առնում, հա, ցանկացած գնի պատրաստ են իրենք, ցանկացած զոհաբերության, ցանկացած ջախջախումների ընդհանրապես պատրաստ են նրանք։ Տարածաշրջանում գոյություն ունի երկու հավակնորդ այդ դոմինանտ երկրի, դա Թուրքիան է եւ Իսրայելը։ Եվ ես պիտի փաստեմ այսօր, որ Միացյալ Նահանգները խաղադրույքը կատարել են Իսրայելի վրա։ Ավելին ասեմ, Աբրահամյան այդ ուրեմն պրոտոկոլները, որոնք որ ստորագրվում են Գալֆի երկրների կողմից, Պարսից ծոցի երկրների կողմից, մուսուլմանական միապետությունների կողմից, դրանք փաստորեն գալիս են փաստագրելու նրանց կողմից Իսրայելի դոմինացիան ընդունելը։ Այսինքն նրանք, ովքեր ստորագրում են Աբրահամյան համաձայնագրերը, նրանք ի սկզբանե դրանով իսկ ընդունում են փաստը, որ Իսրայելը գալիս է դոմինացիայի, այսինքն այս երկրում, այս տարածաշրջանում Իսրայելի առաջնային դերակատարումը նրանց կողմից ընդունվում է։ Եվ ուրեմն այս պատերազմը դրա մասին է, եւ միայն դրա մասին է, հա։ Այսինքն երկրորդ հետևությունն այն է, որ մեր կանխատեսումները, մեր քաղաքական վերնախավի կանխատեսումները առ այն, որ Թուրքիան դոմինանտ է այս տարածաշրջանում եւ մենք ստիպված ենք ենթարկվելու նրանց կողմից ներկայացվող առաջնահերթությունին, դա սխալ խաղադրույք է։ Խաղադրույքը Իսրայելն է։ Հիշեցնեմ, որ Երևանից մինչև Թել Ավիվ ավելի պակաս քան 2 ժամում կարող ես հասնել, հա։ Այո, դա մեր տարածաշրջանն է, Դավիթ ջան, դա մեր տարածաշրջանն է։ Նահանգներն էլ են դա տենց ընկալում, որ սա մեր տարածաշրջանն է։ Պես պիտի ընկալվի, որովհետև Թուրքիան մեր տարածաշրջանն է, իսկ Թուրքիան նույնպես դոմինացիայի հավակնություններ ունի այս տարածաշրջանում։ Ուրեմն Իսրայելն է խաղադրույքը, մեկ։ Երկրորդը, մենք ունենք շատ հետաքրքիր փաստարկ այդ Թուրքիայի դոմինացիայի դեմ։ Գիտես, մի երկիր, որը իր գործողությունները պայմանավորում է մյուս երկրի քայլերով կամ նրանց քմահաճույքով, չի կարող լինել դոմինանտ։ Թուրքիան այսօր իր վերաբերմունքը Հայաստանի նկատմամբ ամբողջապես պայմանավորում է Ադրբեջանի մոտեցումներով։ Թե ձևեր են թափում, որ ձևեր չեն թափում, Դարբինյան։ Իրանք առանձին քեն չունեն մեր վրա, չգիտեմ, ինչ-որ հարցեր չունեն առանձին օրակարգային։ Դավիթ ջան, իրենք կարող են ունենալ ցանկացած հարց, բայց իրենք հրապարակային հայտարարում են։ Որ հա, Ադրբեջանի հետ լուծեք հարցերը, մենք այսինքն դուք ձեր գործողությունները պայմանավորում եք մեկ այլ անկախ պետության քմահաճույքի, նրանց ցանկության հետ, հա։ Դա արդեն նշանակում է, որ դուք դոմինանտ չեք, որովհետև ես պնդում եմ, որ կան Թուրքիայի շահեր, որոնք չեն համընկնում Ադրբեջանի շահերի հետ։ Հայաստանի մասով, թե ընդհանուր առմամբ։ Այդ թվում նաև Հայաստանի մասով, այդ թվում նաև Հայաստանի մասով, որովհետև Թուրքիայի Հայաստանի հարաբերությունները, սահմանային բացումները, ուրեմն տես, նրանք հարյուրավոր միլիոններ ծախսեցին, ուրեմն Բաքու Թբիլիսի Ղարս երկաթգիծը կառուցելու համար, երբ կար գործող, այսինքն կառուցված դեռևս հարյուրամյակներ, հարյուրամյակից ավել գործող, այսինքն կառուցված, ոչ թե գործող, չգործող, բայց կառուցված Գյումրի Ղարսը, հա, նրանք ծախսեցին հարյուրավոր միլիոններ։ Հենց Թուրքիան ծախսեց, ով ծախսեց, հա։ Հիմա ես պնդում եմ, նորից եմ պնդում, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերը կան այնպիսի շահեր, որոնք չեն համընկնում եւ հակասում են իրար, այդ թվում նաեւ Հայաստանի մասով։ Եւ եթե Թուրքիան իր քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ ընդամենը պայմանավորում է Ադրբեջանի ցանկությամբ, Թուրքիան չի կարող լինել դոմինանտ։ Մենք պիտի սա բացահայտենք, մենք պիտի սա բացահայտ ասենք, մենք պիտի ներկայացնենք սա աշխարհին, այդ թվում թուրքերին ամոթանք պիտի տանք։ Հասկանում ես, ամոթ չեք անում, հսկայական երկիր եք։ Դուք ձեր գործողությունը պայմանավորում եք մեկ այլ երկրի գործողությամբ, այդ դեպքում եկեք միացեք իրար։ Մենք հասկանանք, որ գոյություն։ Մի պահ կար, Ֆիդանն ասում էր հայկական կողմին, ասում էր՝ խորհուրդ չեմ տալի խաղալ մեր եւ Ադրբեջանի տարաձայնության վրա, ձեր մասով մենք տենց կոնսենսուս ունենք։ Մենք տենց դրվագել ա եղել, մենք պիտի ոչ միայն խաղանք, մենք պիտի աշխարհին ցույց տանք այդ հակասությունը։ Մենք պիտի ցույց տանք, որ եղբայր, եթե դուք մի երկիր եք, մի պետություն եք, ուրեմն միաձուլվեք։ Եթե դուք ոչ, ապա դուք իրավունք չունեք ընդամենը դոմինացիայի, ուրեմն տարածաշրջանային առաջատար երկրի դերը ստանձնել, եթե դուք ձեր գործողությունները պայմանավորում եք այլ երկրի, այլ սուվերեն երկրի գործողություններով։ Ուրեմն երկրորդ հետևությունը եւ դասը այն է, որ մենք սխալ խաղադրույք ենք կատարել։ Եվ ուրեմն պիտի մի հատ նորից մեզ հաշիվ տանք, թե ինչ ենք անելու հետագայում, հատկապես հաշվի առնելով Միացյալ Նահանգների խաղադրույքը Իսրայելի վրա։ Իսրայելը լինելու է, գալիս է դոմինացիայի այս տարածաշրջանում, ավելին ասեմ։ Նրանք այսօր այս Իրանի նկատմամբ հարձակումը գործեցին, եթե հաջողեն, որի նկատմամբ ես նույնպես իմ կասկածները ունեմ այնուամենայնիվ։ Ես էլ ունեմ, այդ էի ուզում քննարկեինք։ Արդյոք ռեժիմը կընկնի, պարոն Ես համարում եմ, որ Թրամփը այստեղ շատ ռիսկային գործողություն կատարեց եւ կարող է խրվել եւ թաղվել այս ամեն ինչի մեջ։ Ինչու, որովհետեւ ես դրան կանդրադառնամ հետագայում։ Խոսքը գնում է հնագույն ցիվիլիզացիոն արժեք ունեցող ազգի մասին, հա, որին դու չես կարող ուղղակի պարտադրել դրսից ինչ որ քաղաքական համակարգ։ Ցանկացած դրսից պարտադրանք մերժվելու է ներսից, որովհետև պարսիկ ժողովուրդը գիտակցում է իր ցիվիլիզացիոն արժեքը եւ դա հնարավոր չէ տապալել ոչ մի ռումբով, ոչ մի զենքով, հրթիռներով կամ ինքնաթիռներով, դա հնարավոր չէ ուղղակի անել։ Ի վերջո, պարոն Դարփինյան, ինքնասիրություն ունեցող ժողովուրդ են, այսինքն իրենք ինչքան էլ Խոմեյնիի դեմ պայքարեն իսլամական ռեժիմի, երբ որ հակառակորդի հրթիռները կրակում են դպրոցին ու 158 երեխա է զոհվում դրանից, որը նաև ընդունել է իսրայելական կողմը, որ դա սխալմամբ տեղի է ունեցել։ Այդ մարդկանց հետ հաշտվելը շատ դժվար է, եթե ոչ անհնարին։ Նամանավանդ երբ դու համարում ես, որ դու աշխարհի կենտրոններից մեկն ես ու երևի թե իրավացի ես, որտեղ պատմության ընթացքում եղել ես աշխարհի կենտրոններից։ Այո, շատ դժվար է, անհնար է դրա հետ համակերպվել, բայց դա գալիս է նաև փաստելու մեկ ուրիշ բան։ Թրամփի գործողությունը եւ Իսրայելի գործողությունը, հենց համատեղ գործողությունը, բայց Իսրայելը չէր գործի, եթե Թրամփը համաձայնությունը չտար։ Միացյալ Նահանգները եթե չտային, գալիս է փաստելու, որ միջազգային իրավունք կոչվածը այլևս ուղղակի թղթի վրա գրված տողեր են եւ ոչ մի լուրջ նշանակություն չունեն։ Եւ այս իմաստով միջազգային իրավունքի տեսանկյունից Թրամփը հավասարվեց Պուտինին, որովհետեւ նույն այդ նույն գործողությունը ուժային, ուրեմն ռուս-ուկրաինական պատերազմում, այսինքն կան շահեր, որոնք ավելի են գերադասելի են Ռուսաստանի համար, քան միջազգային իրավունքը։ Կան շահեր, որոնք գերադասելի են Թրամփի համար, Միացյալ Նահանգների համար, քան միջազգային իրավունքը։ Բայց պիտի ասեմ, որ տես Եվրոպայի թուլությունը այստեղ կայանում է նրանում, որ Եվրոպան մի դեպքում խստորեն դատապարտում է, ասենք, Ռուսաստանին, մյուս դեպքում Տրամպի պարագայում համակերպվում է այդ ամեն ինչի հետ։ Ես նկատեցի, որ միակ պետությունը, միակ կառավարությունը, որը արձագանքեց այս գործողությունների դեմ, եվրոպական կառավարությունը, դա Բելգիան էր։ Բելգիայի վարչապետը հայտարարեց, որ սա ուղղակի միջազգային իրավունքի կոպիտ խախտում է եւ ուրեմն մենք չենք համարում, որ սա ճիշտ է։ Սա ասաց Բելգիայի վարչապետը։ Որևէ այլ եվրոպական պետություն, այդ թվում առաջատար պետությունները՝ Ֆրանսիան կամ Գերմանիան կամ Անգլիան, ընդհանրապես նրանք համակերպվեցին այս ամենի հետ, համարելով, որ նրանք պիտի ուրեմն լռեն եւ հանդուրժեն այս ամեն ինչը եւ ընդունեն մեծ հաշվով այս։ Բայց միջազգային իրավունքը գոյություն չունի ցավոք սրտի, ուժի իրավունքն է այսօր տիրում եւ նորից վերադառնում եմ Մակրոնի ասացին, որ ուրեմն ազատ կարող ես լինել այն ժամանակ, երբ հնարավորություն ունես վախ տարածելու։ Բայց չէ, շատ վախենալու արտահայտություն է, պարոն Դարբինյան, էլի, այսինքն ինքը ռեալ սարսափելի է։ Խնդրեմ։ Մեր սերունդը ոնց որ տենց ՄԱԿ-ի կոնվենցիաների վրա մեծացած սերունդը իրավունքների պաշտպանության, ազատ բազային ազատությունների, այսինքն մեր համար, մեր ընկալմամբ, մեր սերնդի համար ազատությունը դա մի բան է, որը քեզ ի ծնե տրված է, որի համար պետք չի ինչ-որ մի բան անել։ Այ դու կաս եւ դու ազատ ես։ Դա հիմա ցավոք սրտի աշխարհը ցույց է տալիս եւ մենք ապրում ենք այնպիսի մի ժամանակահատվածում, որ տեսնում ենք, որ ազատ լինել, լիովին ազատ լինելու համար, ասում է նախագահ Մակրոնը, եւ նա ճիշտ է, նա ուղղակի արտացոլում է այսօրվա իրավիճակը։ Պիտի ունակ լինես վախ եւ սարսափ տարածելու։ Վախ եւ սարսափ տարածելու համար պիտի ունակ լինես ուժեղ լինել, եւ ուժեղ լինելու համար պիտի ունենաս միջուկային զենք։ Շարունակեմ, ուրեմն հաջորդ դասը այս իրավիճակից մենք պիտի քաղենք ելնելով Ալիևի դրսևորումներից այս իրավիճակում, հա, այս խառնաշփոթ իրավիճակում Ալիևը հարկ համարեց Հայաստանը դասել նացիստական երկրների շարքին եւ Հայաստանին մեղադրել գենոցիդի, Խոջալուի գենոցիդի հարցում։ Ավելին, գիտես, ինձ համար նորություն էր, ցավոք սրտի մեր մասս մեդիան չի անդրադարձել այդ հարցին։ Ալիևը պաշտոնապես հայտարարեց, որ աշխարհում կա 22 երկիր, որոնք ճանաչել են Խոջալուի գենոցիդը որպես այդպիսին։ Նրանք 22 երկիր, որոնք Հայաստանի պետությունը, արդեն անկախ մեր հայ պետությունը, ճանաչել են որպես գենոցիդ իրականացնող պետություն։ Սա շատ վտանգավոր է։ Այսինքն գրեթե հավասար են այն երկրների քանակը, որը ճանաչել են հայոց ցեղասպանությունը Թուրքիայում, եւ հիմա Ալիևը ի հակադարձում դրան, եւ սա նույնպես ալիևյան արտաքին քաղաքականության իմ կարծիքով հզորագույն ցուցանիշներից եւ նրանց հաջողություններից մեկն է այն, որ փաստորեն 22 երկիր պաշտոնապես ճանաչել են Խոջալուի գենոցիդը, այսինքն մեզ ճանաչել են որպես ցեղասպան պետություն, ցեղասպան պետություն։ Սա սարսափելի վտանգավոր բան է իմ կարծիքով, եւ սա մեկ անգամ եւս վերադարձնում է մեզ այն անհրաժեշտությանը, որը մենք ցավոք սրտի չենք գիտակցում, նույն Սումգայիթի, Բաքվի, Կիրովաբադի ջարդերը որպես հենց գենոցիդալ գործողություններ որակելու եւ Ադրբեջանի բոլոր դրսևորումները Ղարաբաղյան հակամարտության ժամանակահատվածում հենց նացիստական են եղել։ Հենց նացիստական են եղել։ Մինչև այժմ էլ որևէ մեկը հայաստանյան, հայկական ազգանունով Ադրբեջանի սահմանը չի կարող հատել, հասկանում ես։ Սրանից ավելի մեծ նացիզմ։ Մինչդեռ Ամասիայում վերջերս թուրքեր էին եկել ռուսական համարներով ջիպով, ման էին գալի քաղաքով եւ նոստալգիկ հիշողություններով էին կիսվում, թե խորհրդային տարիներին ինչ շենք էր ստեղ կանգնած։ Եկել են, այո, պտտվել են, եւ դա ունի մեկ բացատրություն. մենք քրիստոնյա ենք, մենք ներող ենք, մենք ներում ենք, մենք վատը չենք հիշում կամ ավելի քիչ ենք հիշում։ Մենք պարտավոր ենք հիմա արդեն այս իրավիճակում, որովհետև Ալիևը ոչ միայն հայտարարեց, որ մենք նացիստական պետություն ենք, այլ ասաց, որ դա նա հետևողական է լինելու այդ փաստը աշխարհով տարածելու, Խոջալուի գենոցիդը, այսպես ասած, տարածելու, հանրայնացնելու, աշխարհին իրազեկելու եւ ուրեմն Հայաստանին պատժի ներկայացնելու, հա, մենք այստեղ հակաքայլեր պիտի անմիջապես անենք։ Ես ենթադրում եմ, որ դեռևս պահպանվել են այդ բոլոր փաստագրական նյութերը, որոնք կարող են հենց հանդիսանալ ադրբեջանական գենոցիդ որպես որակվել, եւ Սումգայիթի ջարդերը եւ Բաքվի ջարդերը, որոնք կատալիզատոր հանդիսացան Ղարաբաղյան շարժման մեծ հաշվով, չէ՞։ Ղարաբաղյան շարժումը օդից չծնվեց, զրոյից չծնվեց, ծնվեց այդ ջարդերի հետևանքով։ Եւ Ղարաբաղի հայ ժողովուրդը որոշեց, որ այս ջարդերի պարագայում նա չի կարող գոյատևել այդ նույն պետության մեջ, առավել եւս որ ուներ ավտոնոմիայի կարգավիճակ արդեն սովետական միության ժամանակահատվածում։ Այդ պարագայում Իմ կարծիքով մենք պիտի հիմա վեր հանենք, ակտիվորեն միջազգային ատյաններում ներկայացնենք, որովհետև դրան հակաքայլ ուրիշ չկա, մենք պիտի ներկայացնենք մեր դեպքերը, եւ մենք ունենք այստեղ աշխարհահռչակ մի վկա, որին ցավոք սրտի մենք ուշադրություն չենք դարձրել հայտնի պատճառներով։ Խոսքը աշխարհի լավագույն շախմատիստ Գարի Կասպարովի մասին է, որը կենդանի վկա է այն բարբարոսության եւ գենոցիդի, որը տեղի է ունեցել Բաքվում, հա, այսինքն համաշխարհային մի աստղ, մի մարդ, որը կարող է վկայություն տալ, եւ նա տալիս է այդ վկայությունը։ ԱՍԵ-ի անդամ հիմա, Եվրոպառլամենտի անդամ այս մենք դրա հետևից չենք գնում, այսինքն մենք Կասպարովին առանձնապես այդպես ուշադրություն չենք դարձրել, նրա հակապուտինյան, հակառուսական ուրեմն դիրքավորման Այսինքն տենց ենք իրան ընկալել որպես հակապուտինյան ռուս քաղաքական գործիչ։ Մենք իրան տենց ենք վերաբերել։ Այո, եւ մեր շփումները նրա հետ մենք ըստ էության դադարեցրել ենք, որևէ առնչություն չունենք, որովհետեւ դա կարող էր Ռուսաստանի կողմից որակվել որպես իրենց, ասենք, քաղաքական թշնամու հետ, ասենք, որոշակի հարաբերություններ, բայց մեզ պիտի չհետաքրքրի Կասպարովի Ռուսաստանի ուրեմն այդ հարցը։ Նրանց հարաբերությունները նրանց խնդիրներն են, իրենք թող իրենք պարզաբանեն։ Մեզ հետաքրքրում է Կասպարովը որպես համաշխարհային մի դեմք, որը կարող է կենդանի վկայություն տալ Բաքվում իրականացված ցեղասպանական ջարդերի վերաբերյալ, հասկանում ես, եւ նա լսելի կդառնա աշխարհում։ Նա լսելի է աշխարհում, նրան լսում են այսօր աշխարհում, հասկանում ես։ Եվ մենք ունենք այդ ռեսուրսը, որը պիտի օգտագործենք։ Հասկանում ես, մի կողմ դնենք հիմա արդեն առավել եւս հիմա նրա եւ ոնց է վերաբերվում նրա եւ Ռուսաստանի հարաբերությունները։ Մի քանի դրվագում ինքը խոսել էլ է, սիրելի ռադիոլսողներ, հարցազրույցներից մեկում իրան հարցրել են, երբ կվերադառնաս Բաքու, կուզես թե չէ, ասել է շատ կուզեմ, բայց կվերադառնամ մենակ այն պայմանում, երբ բոլոր մարդիկ, ովքեր որ հայկական ազգանուններ ունեն, հնարավորություն ունենան Բաքու այցելելու։ Այսինքն անհատական ասեց հրավերներ ստացել եմ, բայց չեմ գնալու անհատական հրավերով։ Երբ որ բոլորի համար բաց կլինի, այդ ժամանակ ասեց սիրով կայցելեմ այդ քաղաք։ Բացի դրանից, Դավիթ ջան, ոչ միայն այդ չէ որ Կասպարովը ոչ միայն հայ է, նաև հրեա է։ Այո։ Հա, նա Գարի Կիմովիչ Վայնշտեյնն է, հա։ Այսինքն սա կարելի է ներկայացնել նաև որպես հրեական բանը հանրության նկատմամբ գործած չարագործություն, որովհետև նա կենդանի վկա է, նորից եմ կրկնում, մազապուրծ եղած հայ տասնյակ հազարավոր հայերի կենդանի վկա է, չէ՞, այդ մնացածը, ասենք, ինչ որ ձևով տարալուծվել են, ասենք, Միացյալ Նահանգներում հիմնականում, դե Ռուսաստանում կան նաև Բաքվի հայերը, բայց Կասպարովին մենք պարտավոր ենք օգտագործել եւ սա զորագույն արգումենտ կլինի մեր կողմից իմ կարծիքով, մեկ։ Երկրորդը, մենք, տեսեք, երբ մենք ցեղասպանության խնդիրը աշխարհով տարածում ենք եւ հասնում ենք ճանաչման միջազգային, Թուրքիան հանդես եկավ մի հայտարարությամբ, ասաց մենք չենք արել ցեղասպանություն, պատրաստ ենք բոլոր արխիվները բացենք, դե մենք էլ բացենք, դուք էլ բացեք, եկեք նայենք։ Դա պատրաստի, այսպես ասած, բանը, դեղատոմս է մեզ։ Նույն բանը մենք կարող ենք հայտարարել, ընկեր Ալիև, ուրեմն, եկեք մենք էլ բացենք, դուք էլ բացեք, եկեք նայենք եւ միջազգային քննարկման ներկայացնենք, հասկանանք ով է ցեղասպանը։ Ում ու երբ, այո, ու որտեղ։ Ցեղասպանը դուք եք։ Եւ նացիստական պետություն այսօր կարող է որակվել միայն Ադրբեջանը, այսինքն մենք պիտի թույլ չտանք, որպեսզի նման արտահայտություններ լինեն։ Ես հորդորում եմ, եւ մեր դասը սա է, որովհետեւ Ալիևը չի կանգնելու, նա կանգ չի առնելու այս հռետորաբանության մեջ, նա շարունակելու է ներկայացնել Հայաստանը եւ հայերին որպես նացիստական պետություն։ Սրան պետք է հակաքայլեր ձեռնարկել։ Ես չեմ տեսնում այդ հակաքայլերը եւ դրանք շատ վտանգավոր են իմ կարծիքով։ Այո, հայտարարեք, որ պատրաստ ենք բացելու արխիվները, միջազգային քննություն իրականացնելու, դուք էլ եք բացում, մենք էլ ենք բացում, մենք պատրաստ ենք դրան։ Պատասխան է պետք, պատասխան չենք տալիս, դա շատ վտանգավոր իմ կարծիքով։ Հաջորդ դասը, տես, Դավիթ, ուրեմն Իրանը հարվածեց Կիպրոսի տարածքում գտնվող բրիտանական բազային։ Հա, Կիպրոսի տարածքում գտնվող Կիպրոսը, որը Եվրոպական միության անդամ է։ Իրանը Բրիտանիային, որը չի հարձակվել Իրանի վրա։ Բրիտանիան դնենք մի կողմ, Կիպրոսը տարածք է, հա, որ Եվրոպական միության անդամ, որին հարվածեց Իրանը եւ պատճառաբանելով, որ այո, կա բրիտանական բազա, որը անմիջապես այդ հարվածից հետո ինչ ասաց Քիր Սթարմերը, այսինքն Բրիտանիայի վարչապետը, ասաց մենք հարձակողական գործողությունների համար մենք թույլտվություն չենք տվել, մենք միայն պաշտպանողական ենք տվել, այսինքն մենք Միացյալ Նահանգներին տալիս ենք այդ բազան միայն պաշտպանողական։ Ինչ պիտի պաշտպանողական լինենք, Կիպրոսում, հա, նրանք հարձակվում են, նրանք չեն պաշտպանվում, չէ՞, այսինքն ակնհայտորեն Սթարմերը վախեցավ։ Ինչ ասաց Կիպրոսի նախագահը, նա էլ վախեցած ասաց, ախր մենք կապ չունենք, ախր մենք այստեղ ոչ մի կապ, Եվրոպական միության երկրի նախագահը ասաց, ախր մենք այստեղ ոչ մի կապ չունենք, մեզ ինչ են հարվածել, հասկանում ես, ընդամենը խեղճ ու կրակ մի հայտարարություն։ Հետո դրան հետևեց Մարկ Ռյուտեի հայտարարությունը։ Ասաց դե ՆԱՏՕ-ն ստե ընդհանրապես կապ չունի, մենք ՆԱՏՕ-ի երկրները, ասաց մենք, այսինքն հասկանում ես, անգամ Իրանի այսօրվա ռազմական կարծես թե սահմանափակ հնարավորությունների ոչնչացված Իրանը, ամերիկյան լրատվամիջոցները որ նայես, ասում են որ բան չի մնացել Իրանից, վсё, վերջ։ Դա հիմա իրանական այդ սահմանափակ ռազմական հնարավորություններ ունեցող երկրի նկատմամբ տես ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը ասում է դե ՆԱՏՕ-ի երկրները այդտեղ կապ չունեն, բան եւ այլն, պարզ է, այսինքն Կիպրոսը դե պարզ է ֆորմալ իմաստով ՆԱՏՕ-ի երկիր չի կարող լինել, որովհետեւ Թուրքիայի հետ ունի այդ բանը տարածքային կոնֆլիկտ ունի, ուրեմն Հյուսիսային Կիպրոսի հետ կապված, բայց թե փաստը մնում է փաստ։ Ուրեմն հետևությունը հետևյալն է. ցանկացած երկրի տարածքում, եթե կա օտարերկրյա ներկայություն, դա կարող է դառնալ այդ երկրի նկատմամբ թիրախ։ Ու լեգիտիմ փաստորեն։ Լեգիտիմ թիրախ։ Փաստորեն լեգիտիմ։ Այսինքն որևէ մի հետևություն էլ կա, որ մենակ ՀԱՊԿ-ը չի հապկել, ՆԱՏՕ-ն էլ է հապկ ժամանակ առ ժամանակ։ Ուրեմն ՆԱՏՕ-ն մաքուր հապկ է։ Ոչ մի տարբերություն ես չտեսա, որովհետև նրանք որևէ հայտարարություն չարեցին, որ միանում են Միացյալ Նահանգների գործողություններին, նրանք մայախատս կրայու կանգնեցին մի կողմ, մենք կապ չունենք, մենք ՆԱՏՕ-ի երկրները ասես ներգրավված չեն, այսինքն մենք կապ չունենք։ Մենք կապ չունենք, այն բանը խեղճ ու կրակ Կիպրոսը հայտարարեց, ասաց, ախր մենք ինչ, մենք ախր ոչ մի բան չէինք անում, այստեղ մեզ խփեցին բան, իսկ Բրիտանիայի վարչապետը, հզոր Բրիտանիայի վարչապետը հայտարարում է, ասում է, ախր մենք էլ տրամադրել ենք ոչ թե հարձակողականի համար, այլ պաշտպանողականի համար։ Էն էլ սկզբից չեն էլ ուզում տրամադրել Միացյալ Նահանգներին, որովհետև դե սա իսկապես բան է, շատ նու ինչ ասեմ, բան է, շատ ծանր որոշում է Տրամպի կողմից եւ ենթադրում է ոչ միանշանակ ելքեր այս ամեն ինչը։ Բայց ելքը որ եղավ, ինքը այդ ՆԱՏՕ-ի Ռյուտեից էլ, բանից էլ վերջում հարցեր ա, չէ, տալու։ Ասելու է, երբ որ մենք Իրանի հետ դեմ կռվում էինք, դուք ոնց որ սաղդ մի կողմ քաշվեցիք։ Դե դրա դիմաց արդեն Մակրոնը պատասխանեց, որ ես պատրաստ եմ իմ տանիքը տալ Եվրոպային, ես զենք ունեմ, ինձ կարելի է։ Ոչ թե, հա, ոչ թե Միացյալ Նահանգների տանիքը օգտագործեք, այլ բանի։ Եվ այստեղ հետևությունը ո՞րն է։ Իմ կարծիքով TRIPP-ի ճանապարհի մասին այդ պայմանավորվածությունը, համաձայնությունը, որ տեղի ունեցավ, Տրամպը այդ պահին արդեն գիտեր, որ հարվածելու է Իրանին։ Շատ նման, հա։ Գիտեր, որ հարվածելու է, որովհետև այլապես վտանգը, որ Իրանը կհարվածի TRIPP-ին եւ ուրեմն մեր սահմանին եւ ուրեմն մեր տարածքին, շատ ավելի մեծ էր։ Եւ հայ-իրանական բանակցությունները այդ առումով որևէ դրական ելքի չեն բերել, որովհետև մերոնք ասում են, որ դե մենք բացատրում ենք, բայց մեր բացատրությունները նրանք չեն ընդունում եւ այդպես էլ համաձայնություն չկար այդտեղ։ Վտանգը կայանում է նրանում, որ հնարավոր չէ տապալել ցիվիլիզացիոն արժեք ունեցող երկիր ցանկացած զենքով։ Իհարկե մոդելը նախագահ Տրամպը եւ իսրայելական ղեկավարությունը մոդելը ուզում են կրկնօրինակեն Վենեսուելայի մոդելը։ Պատահական չէ, կարծում եմ, որ Իրանում այդ տրիումվիրատը, որը այսօր ձևավորվել է, որոշում չի կայացնում դեռևս նոր այաթոլլայի մասին, որովհետև ենթադրվում է, որ ինչպես հին այաթոլլային այդպես օրը ցերեկով ուղղակի ոչնչացրեցին, նույն գործողությունը կլինի ցանկացած նոր այաթոլլայի նկատմամբ։ Իմ կարծիքով այդ այաթոլլայի ընտրությունը իրենք կհետաձգեն, իմ կարծիքով։ Համենայն դեպս, եթե չհետաձգեցին, վտանգ այն է, որ շարունակվելու է այդ ամեն ինչը, բայց անգամ շարունակվելով, ես չեմ պատկերացնում, որ հնարավոր կլինի համակարգը փոխել, որովհետև առնվազն կեսը կեսի վրա է այսօր Իրանում, առնվազն, եթե ոչ ավելի մեծ գերակշիռ մասը կազմում բնակչության հատվածը։ Չի քանդվում, այսինքն ներսից չի երևում այդ շարժումը։ Դե կարող է ներսից լինել քաղաքացիական պատերազմ լոկալ, բայց դա ոչ մի լավ բանի չի բերելու, այդ թվում նաև Միացյալ Նահանգներին եւ Իսրայելին, որովհետև դա անկանխատեսելի հետևանքներ կարող է ունենալ, այդ թվում նաև մեզ համար, հա, որովհետև դրսից ռեժիմ փոխելը իմ կարծիքով այնպիսի երկրներում, ինչպիսին է Պարսկաստանը, եւ թույլ տուր ասել նաև ինչպիսին է Հայաստանը, եթե ցիվիլիզացիոն արժեք ունենք մենք եւ եթե գիտակցում ենք մեր այդ արժեքը, դրսից ռեժիմ փոխելու հնարավորությունը շատ սահմանափակ է մեկ, եւ եթե անգամ այդ ռեժիմը փոխվում է դրսից, ապա դա ոչ կայուն ռեժիմ է լինում եւ վերջի վերջո հաղթելու է ցիվիլիզացիոն արժեք ունեցող ազգի արժանապատվությունը։ Տվյալ դեպքում իմ կարծիքով Իրանի ժողովրդի արժանապատվությունը։ Այնպես որ հետևենք այդ ընթացքին եւ տեսնենք, թե արդյոք նրանք պատրաստ կլինեն նոր այաթոլլա ընտրելու թե ոչ, այնտեղ 88 հոգևոր լիդերներ են, որոնք պիտի հավաքվեն եւ որոշում կայացնեն։ Նրանք կարող էին այդ որոշումը կայացնեին այսօր, երեկ, ուրեմն հիմա, հա, բայց նրանք չեն կայացնում այդ որոշումը, գիտակցելով, որ այդ նոր այաթոլլան ընդամենը կլինի թիրախ եւ ցանկացած հաջորդ այաթոլլան։ Այս իմաստով միգուցե այս տրիումվիրատը ավելի երկար կաշխատի եւ կփորձի ինչ որ եզրեր գտնել համաձայնության Միացյալ Նահանգների հետ։ Ուրեմն այս բլոկի հետևությունը եւ մեր դասը այն է, որ օտարերկրյա ցանկացած ներկայություն սուվերեն տարածքում կարող է լինել թիրախ այդ սուվերեն տարածքի համար։ Մեկ հետևություն, եւ հաջորդ հետևությունը, որ ՆԱՏՕ-ն այնպես ինչպես նաև ՀԱՊԿ-ը որևէ դերակատարում կարող է չունենալ այնպիսի իրավիճակներում, ինչպիսին այսօր մենք տեսնում ենք եւ ինչպիսին կար հայ-ադրբեջանական կոնֆլիկտի ժամանակ։ Եվ այո, եւ մի հետևություն եւս, որ ռեժիմի փոփոխությունը դրսից չի կարող լինել հարատև, կարող է լինել միայն ժամանակավոր, եւ այն երկրները, որոնք շեշտը, հենքը դնում են իրենց քաղաքակրթական արժեքների վրա, նրանք իմ կարծիքով անպարտելի են։ Այստեղից հետևություն. մեր քաղաքակրթական արժեքներից հիմնագույնը դա քրիստոնեությունն է, հա, այսինքն մենք պիտի ապավինենք այդ քրիստոնեությանը եւ թույլ չտանք որևէ քրիստոնեության նկատմամբ ոտնձգություն եւ հավատքի ներկայացնող, հավատքը ներկայացնող կառույցների նկատմամբ։ Ես կհորդորեի այսօր Փաշինյանին չշարունակել եկեղեցու դեմ այս արշավը, որովհետև դա հենց իրեն է վնասելու եւ հենց իրեն է վնասում, որ երկրին է վնասում, պետությանն է վնասում, եկեղեցուն է վնասում, բայց նաև հենց իրեն է վնասում։ Գիտես, Վարշավայում մի արտահայտություն թույլ տվեց Փաշինյանը, երբ իրեն հարցրեցին ինչպես է վերաբերվում է ամերիկա-իրանական հակամարտությանը եւ այլն, ասաց՝ դե մենք փոքր երկիր ենք, դա մեր խելքի բանը չէ, էլի մենք այսինքն ուզում ենք, որ խաղաղություն լինի, բան, բայց մենք պիտի չգնահատենք իրավիճակը եւ այլն։ Ես պիտի հորդորեմ մեզ փոքր երկիր չդասել, որտեւ եթե դու ինքդ քեզ դասում ես որպես փոքր երկիր, քո ախոյանները քեզ կդասեն ավելի փոքր երկիր եւ քեզ ուղղակի կտանեն ոչնչացման։ Եւ առավել եւս, որ մենք որպես քրիստոնեության առաջնեկ չենք կարող դե ֆակտո եւ դե յուրե լինել փոքր երկիր։ Մենք չենք կարող լինել, դա մենք իրավունք չունենք լինելու փոքր երկիր։ Տես Իսրայելը մեզանից փոքր է տարածքով։ Հա, Իսրայելը հավակնում է լինել տարածաշրջանային լիդեր։ Հասկանում ես։ Եթե Իսրայելը գիտակցեր, որ ինքը փոքր երկիր է, իր ասած այդքան կարևոր չի, իրեն վաղուց կոչնչացնեին։ Մենք այնպիսի վիճակում ենք, այնպիսի շրջապատում ենք գտնում, այդ թվում նաև մեծ երկրները հաշվի առնելով, որ եթե մենք մեզ գիտակցենք եւ գնահատենք որպես փոքր երկիր, մեզ ուղղակի կոչնչացնեն։ Հորդորում եմ գիտակցել, որ մենք փոքր երկիր չենք։ Մենք պիտի ունենանք հավակնություններ, թեկուզ եւ այնքանով, որ մենք ցիվիլիզացիոն արժեք ներկայացնող ազգ եւ պետություն ենք։ Հարևանները մեծ չեն, իրանք խոշոր են։ Իսկ մենք պիտի դառնանք մեծը, ամեն ինչ անենք, որ մեծը լինենք։ Սա Դարփինյանի ժամն էր, հաջորդ շաբաթ նորից կհանդիպենք։ Դավիթ Խումարյանն էր երկրորդ խոսափողի մոտ, առաջին խոսափողի մոտ հաղորդման հեղինակ պրոֆեսոր Արմեն Դարփինյանը։ Այսքանը։